Բարություն բոլորին։ Սիրելի հետևորդներ, այս մի հոլովակիս զվուկը, ձայնը կարող է լավը չլինի, միկրոֆոնս բերել եմ առանց AUX-ի շնորի։ Մնացելա տանը, բայց դե ոչինչ, չուզեցի օրը կորցնեմ ու ձեզ թողնեմ առանց հոլովակի։ Վերջերս սկսել ենք ստաբիլ 2 օրը 1 օրու մեջ տեղադրել հոլովակ, որը շատ լավ արդյունք է տալիս ու դուք շատ լավ նայում եք հոլովակներս, հետևորդներս էլ շատանում են այդ մասին, որ խոսելիս աչքերս փայլում են։ Սիրելի հետևորդներ, մերոնց բակն է, ինչպես արդեն տեսակ, լիքը գործեր ունեն, գործեր են անում, ոչ ախ, տատիկը մի կողմ, մամաս մի կողմ, մարսիկը մի կողմ, ախպեր, պապա, բոլորով, ով ինչ ասնում անում է, էլ արախ քաշել, էլ անասուն պահել, խոզ պահել, հավ պահել, ճուտ պահել, հող մշակել ու այդպես լիքը գործեր։ Արախ քաշելն ասեցի, հիմա էլ արաղ են քաշում, պլյուս դրան պահածոններ, համով ուտեստներ, գնամ ու ցույց տամ, թե ինչ չիրա պատրաստել մամասիմ համար, սալորի, այն մանուշակագույն կապուտ սալորի չրերից, իհարկե չրի ապարատով, որովհետև մեր մոտերում եղանակը այնքան լավը չի լինում, որ ուղակի շարես արևի տակ ու չորացնես, այդպես չի ստացվում, մեր մոտ խոնավ թաց եղանակը։ Գնացինք, տեսեք, այս ինչքան լավ չիրա, ասա առանց ուտիլ ինչ ես գիտեմ։ Ընդիրա, ամաններում շարում ենք ու դնում սարցարան։ Շատ լավն է։ Պլպլում այնքան սիրունը։ Այսքան չիրը ստացվեց 4 ամառ, բայց դեռ մի քիչ էլ ապարատի մեջ կա։ Այս ուղարկենք մի կողմ ու անցնենք հաջորդին։ Ժողովուրդ, կադրում երևում է երևի, խնձորաղի չխնձորը լիքը, բոճկե քջեջը լիքը, այնտեղ քերխան են միացրած, հա՞։ Հա, համի միացրած։ Քերխան են էլ, արաղա քաշեմ, քնենք տնանք, ին ոնց է քաշեմ։ Այստեղ էլ այս քերխանեն, արաղ ենք թորը, այս ջուրը մեջին, որ այս ենց պտտվի, գնում ալծվում է բասեինի մեջ, հաջորդ նորից բերում ենք, որ անընդհատ գրանդի ջուրը չօգտագործվի։ Սրանք արդեն քաշած, ջեջնա, իսկ ստեղ արաղն է, հոտ քաշեմ մի հատ։ Հա, արաղա ջուրն է, արաղը չի, որ արաղա լինում ամբողջությամբ, փակում են, որ գեղտ չլսվի։ Այս քերխանի տարածքը։ Մամա, այս կաթիլքը պրծել է։ Մամա, փակել ես, փակել ես, հա, պրծել է կաթիլը։ Այս է սիրուն դեկորատիվ ծառեր, այստեղ շինարարություն պետք է անեն ավազ, էլ որն ասեմ, էլ որը։ Լոբին պճղած, արևի տակ չորանում առավոտը ծիրիկուն։ Ես էլ ուրիշ սորտ ու խառը, ես կարմիրը լավ սորտ հա, և հատիկի համար, և պահածոյի համար շատ լավնա, բայց պահածոյի համար շատ ավելի լավնա, կանաչ վիճակը պահածոյացնելու համար շատ լավնա այսը, ընդիր, անձիլ, լոբիա, ես սրանք էլ, մենք ասում ենք իշի լոբի, շատ մեծ են։ Ինչ պոչերը մանկ ուտինք տակը մեծ է։
Ես վրձիկյան պոչն ենք է ուտան։ Удворим чехек зале. Быстрее морочи. Հավերի կերամանն է։ Դեր ինչքան պտի կենավար պարզի։ Երկոր առաջ ենք օպշի կամար շլանգով։ Հա, թեք էլ կամար։ Շլանգով կամար ենք, հա, տականք նրում կանար։ Ինչքան հանումանք միրա փրփրեմա։ Մենք հասոդ ենք անել բարձրելի, շուտ շուտ ենք կաման որ քաղցեն մակին ընտանանք հրա։ Դայալը, մաշատ նստված կար։ Չի, չի։ Հա, շնորը պիրուս, պապա ես։ Լավ արդ։ Ուխայ, դե իտ թվաճ ուլի, առայժմ։ Սուրիս գույնը, դե ինչքան ասյուրի կադրմա։ Ողջ առողջ, շիրայա, մաճար մամ, թե դեռ մաճարը չի։ Շիրայա, բայց սրա ուրիշ ձև ասում են։ Չէ, դե մաճար դիտ։ Չգիտենք ինչ են ասում, մենք ասում ենք շիրա, այն որ դեռ գինի չի դեռել։ Խմես Ջուլիետա, ոկա, մամի։ Ես չեմ խմում։ Խմում չի, արի։ Օքեյ, չի, գրապայ։ Եկովնա։ Лавна. Що там у вас? Апрес. Зараз дома, ти чи? Дар так тарі аман. Дар так тарі гракан да тарк тарі аман галі. Та нам кінч асан. Що от лавна? Андір. Համեք նրանց գործը գիտում են, մամայի տարավիրա խոզերին, կուշտացնի, կովերն արդեն շարված են վեր կթի, ասեն որ երեկո է արդեն, իրիկուն վաժամա, այն հա համեք նրանց տեղը սպասում են իրանց հորդերին, հավերին արդեն կերատվել, չեմ հասցրել նկարեմ, բայց խոզերին լակտալը կնկարեմ, ինձ են իթակունակին վեր չնկարեմ, ասցիկյամ ասըտ չեմ իդրետը նկարել ես, բայց Ոչից կպած կինեմ եմ։ Ոչ,
Են ինչի ա բնցրել դիեր։ Հա։ Խի ինչ անի լիանդի։ Նստարաններ իտակը։ Հա, լցնի։ Սարքիվա։ Չխեվի լդ բան այի տուրա։ Չխեվի լդ տուրա բա։ Ոնան ոչ։ Բույ։ Հատ կա Ամեն մինը մոխիլի ճետը ոնք է նիտացել սրան։ Իս այդ հոլովը մի լավ տնամ։ Հոքոլնի է։ Եսիմ հա։ Բաղլանոր տարի նոր են։ Նոր տարվա չեն։ Իս մինը քոլի սորդ հա։ Արդեն բիզերի։ Հա դե բիզերի լիրելի։ Հավեր ինձ ատստվել։ Եթի։ Մելքով ես կթեմ։ Մետ աթե կովե խմող ակյալի զինջանում եմ թե սաղորը աստում աստում։ Ձոյնացըմ հավիգնիտ։ Սորի մի հատոր չեմ աստում։ Բղկ։ Ողջույն բոլորին։ Սիրելի հետևորդներ, տարածքից եւս մեկ անգամ գլխի ընկակ, որ մերոնց բակում եմ ու աշխատանքը եռում այստեղ։ Ինչ են անում։ Իրա տները թվում ա թե ամբողջությամբ սարքած, շինած, ամեն ինչ տեղնա, բայց մեկ էլ սարքածն են քանդում նորից սարքը։ Խոհանոցում մի փոքր մաս, երկու մասից ա բաղկացած խոհանոցը, մի փոքր մաս հին պոլեր, հատակը հիներ ու փայտից տախտակներով, էդ են պոկել, արմատուրա կապել ու հիմա ցեխ են անում, ցեմենտ ավազ խառնում են իրար, տանեն բետոն անեն։ Լավ են ծածկել եք, բա ինչի՞ս ես պանանամ, լրիվ մաքուր էլ մնալ դիելի։ Հա, ծուր տա, բայց դե արև այլի, բայց մրսում չէ ես տհանահի։ Հինամ պնամ պապայիս են ինչ անը։ Ստիսը, այսը, ծացկած, լրիվ, որ զիբիլ չտերնը։ Հեյ, հա, կյալիսի։ Բարև ձեզ։ Անգյուն ես նստել Ջուլիետա։ Բայ ես չամ պատամ։ Սերոշ պապիկ պերլիս։ Պերլիս։ Շխատ մըք։ Կամարս պետեմ են գելի։ Սերոզա։ Հա հետ կան մեծնիլ դեք։ Հա, այդ կան պերցր էլի, բա խիակ այդ կան պերցր նարել։ Հելո կանի, մի թիզը ծխա, ոնց պերցր չի։ Ես առաղն ահլեի, ջեջնա, բայ դու խիչ ես ալ իրա ապսոսմ չես, խիչ ես կոմբի կորմովանը։ Հետ ինչ համաքուր ասը, սիրուն ակուր ու հեշտ։ Հեշտ։ Համալ ձերը պրոշնին լավա իրար վրա նստում է, հեշտ կպչում ա։ Այի պապ նստի երլել։ Դի հետ ուսա անամը, դի ով լավը չի հետ կարը։ Բայս ջե ջերը որ դի ես ացում։ Ավար դեզ են տանի դի խոզորին տա։ Հա։ Մի զատը բա դեն չեն կացում։ Սել հարսիքով, հա։
Ուղեց աղիքներին բա։ Բաց խնձորը եպ դեկ կաղի։ Այդա վերեն ենք տնեմ տոն մակապար ապրանքին մենք կաղանք գալի։ Այդ մի կուչ ուր ծորն են ինչքան ապրնան հլայ կարմիրը։ Հա դե բերքահավաքի առանց հետ է, որ բերքահավաք չեն անել։ Լոբ ել ու նստեր։ Հեկան աչ։ Հեկան աչ նարկար աչ կաղել է։ Սղտորի տղի լոբի է։ Հեշտի մեշտի տան։ Yürüşü heşvin. Bagurtu kanımı zirgan çıldım. Baba bay lobin ekan mec mec at ekhon avandura ekan mec. Te pat. Ba ne pil kiçi eli ta. İnşkan Ahmet Mert. Bayız de ham of çeşel, melis reni. Evet, hastasın. Eha. Հետանանք։ Հալուկա տանանք։ Հրավա, ձենք ուտի։ Ահ Հետա վերիցովը կալ մելու հատատ կրան ալ դեղես։ Հատի կրան ամելի, բատը հետել կաղմի դեղես։ Հատի թել զատրը, բայց բան էր կար է, որ բերեք միտա։ Ինչ են պետքիս, ինչ եմ անամ։ Բասար չմ, չիշ մատ հեշտ դուսակ էլ իտի։ Սաց կեմ։ Սաց կեմ։ Այդ կանի ժանգոնը կա։ Իշկ մար հատվա։ Հա, դե լավ։ Մենք է դրելու շեմ դու։ Լավ է սարել։ Ստի էլ իրուշ լոբի ու։ Իդրում չեմ էլ եմ թույս տվել, թե չէ, ես առաջին անգամ եմ տենում ես սորտը։ Մամա, ես լոբին ես, ինչ սորտա։ Նորություն, հա։ Հա։ Հետաքրքիրը։ Ժողորդ ես էլ թթուլավաշի մածերյալա։ Մամա, իս գործն ինչքան շտանումա, մինա, ինքը իրան չրչարմա, մի պենքիտ նմա անելի։ Դե ինչքան ալավը, շկոմ ալավը։ Այդ համի տանձոտ համա։ Հապակ է, հացակ կերել սորի գոնը։ Հա, ամոս ավան կարել։ Հավ է կարել։ Մամա, չսիմ չստուկ չկալի։
Ինքը իրանը գիլուխ է փելեսում աղովանցը չէ։ Առանց ջրի։ Հա, մարմանդ գրակով վրեն է։ Բակը չեմ չտակը։ Այնքան մարմանդ, որ կամաց իր ջուրը դուսակցեմ։ Դուքան չի սա։ Հա, հարալնա, հա։ Ջորինա, հա։ Թե փելեմ ու այնքան վեր է բթա, չէ, երկու հետ կապա։ Լավ է փելա, հա, այտա։ Ճմրել եմ, հելեմ արել հովացելա, ճմրել եմ։ Ու մի ստից, այսքանին, չապով ոչ էլի դա հապուկ պենչում։ Մի երևի մի կոֆեի բաժակ կամ մի քիչ էլ ալյուր։ Հա, ալյուր են, ալյուր են տվել։ Համ բա պեսոք չես տրորել, մեկ էլ իրեք բաժակ ես քանի պեսոք եմ, սի շատ ա թթուտ է։ Հա, սկի սհի ա թթուտ, բայց դե որ թթուլա վաշա, շատ քաղցր չեն կարել։ Քանի օր ասարքած կարում չեմ թե փռան։ Արուղինա եղան է դեռ։ Բանա։ Բանա չէ, մոտա տալինա։ Հա, մարքոս։ Հա, թվաշ։ Տանանք էս ինչա դեռ։ Էմի սարքածը գերել ենք։ Հա, դե բա։ Վերջ հասի դեմ ու դիլ միգե փուտոնը տայ։ Բա տարբեր գույնի սարք։ Տանձ ել դեմ սարքիլ, եթե հսցնամ խնձորի ել դեմ սարքիլ, գող արդյունին էլ համաք չէ։ Բայց տանձինը կտերն է։ Հսցնում չեմ է, դեմ չի։ Ենք հանշատ պեն եմ ուզում, որ ածանքի չէ։ Հազար գործը սանում, ոնց ծնաս, ինչ անեք նելուլա։ Կարևորնի սազատ էր նավարձ մեր վտերնիս մեկնենք հավեսո ոգտվենք կոֆեի հետ, կարեմ չեմ։ Հառաղ իմ ինչին ապետք։ Հա, բայց կետ ես անում դեռ այդ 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 Վարմին ծորավաճ, ծորալովը կտրի։ Բա մի օրինակ փրեցիր, ինչքան վաղ պիտի գնա վեր ծորավաճ։ Եթե սոր առավոտից փրել են ծորալ չդեր։ Բայց փրացի։ Բայց իհանակ փիսելի անաս, ոնց չուրցնում։ Բա բամբերն ու այլանն չեն գելի, դրա համար էլ արել չեմ ես քան վաղ։ Հաստատ։ Եվ ու չենեմ այնը։ Տանամ, ի՞նչ հստանեմ ծորավաճ։ Հա դու։ Ես կտանեմ, է գոհար ջան։ Բայց ոչ թե բայց կարողա, բայց սակը դեմ գողի։ Մի լավ տանեմ դրանց, վրաժի են դինձոք։ Այ ես քո, ստի։ Եթե չփրոց։ Հա դե ոչինչ։ Սակը կոխեմ։ Բայց վիրեվը շատ է սիրում։ Ահա։ Ոչ չի։ Դե մի բան էլ դիտի ու վեր, ահա, հա։ Էլ դենք շինին։ Հո։ Մարս դենք անում։ Հա։ Հա։ Հա, դա կաստորտի չուկեցի։ Վեր շատ դիլի։ Այս է խառը գործերով, ամեն օր, մի օր էր գործի է, վրա ասես կանցնի, միշտ այդպես։ Ես էլ գովազդանեմ, ասեմ ես մամայի թաքում նզանի քնացել ազգերի, խակ ես քաղել արդեն հսելա, բայց դեռ վաղտնա չէ քնալի։ Հա։ Ազգերին ուրիշ ձև զատեն, ասեմ թե ազգերը։ Հա։ Զկերին ուրիշանուն ունի։ Դեմոն զկեր եմ ասում, դա չեմ դամի ու ինչ ասա։ Գիտմա կետ վերնա։ Այ էսա։ Էսա։ Էս դրանից թույա։ Տեսոք։ Այ ով տեսած չի տեսեք։ Սա քիչունի, էս էլ փոչնա, էս մասից ա կպած լինում ծառին։ Եթե դեվի մասը փոկմնկու ուտելի ձևը սրցնում։ Շատ լավն է, շատ։ Խակնել, ուզի ասեմ հումնել, խակնել ես տեսքն ունի, ու շատ պինդա ու չես կարա ուտես, տտի պանի չել, խեղտողը, հա։
Սիրանի ցես արխման Զկրաչաթու, զկրիսոք, զկրամածուն, հատ թու չէ, թու է, թու է, բայց համով ալ եմ էլ, սովորական ճյուժն են ացամ, չէ, էլ ինչ ճիրի հետ, մի զատլա, ճիրի մեր ես կերել եմ, վարսիք տոտան էլա, չէ շինը մի, սապոգնի տար ապսերոս դեն, թե հուշ սատով կերաց, զատ չէ հանաս, թա Ha, el a venit, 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 el a Շորերի սելգույնին է։ Այն հաստին եմ դվել։ Հանաց են հաստին եմ դվել։ Այն հաստին եմ դվել։ Այն հաստին եմ դվել։ Ոչի։ Ոչի։ Ես ետար, ես ետար մի հարաս ու սատ ու կարջի կցիքի։ Ուղատին արևը տկցնում է, չչուրսնում է։ Էլ ունես կսիլի տաղտակ։ Հայտ կույո։ Կու անմըտ կդրի, կու անմըտ։ Ում այս ինքն իրան չրչար եմ արվետ ես ռուգի։ Մեկ էլ որ նստում է հանգստանալ զորովատեղից վերկեն եմ, որովհետև այնքան նստել չի, որ նստում է մարմինը բռնվում է։ Համխի խիարը մնակ թթու թարմնուտը, հել այպ ամիդորը քանի պյան են սարքը, ես էլ էրկուս։ Պատրջան եմ շարը։ Պատրջան էրկով շարի։ Հա, լա ես պակենք, իսը։ Մուտը նանք մի հատ ովշոր եմ նոր է, մինով նանց կցնեմ, ոպա։ Չի պեջ արդեն տակությունը տվուզ, մի թուշ զոլ սարա, միսն է սարն էր ձերսը զոլ սարցրուց, բայց դեհը մի հետա։ Ապա, հատ հետուլիք ճան, մի պահիք եմ ատաղատիան, սե պահի վրտեմ, ծորից պահի։ Ապա, բա պամիդորը, ինչ անեմ,
Ha, de să vedem, mă, nu-i năstel de el. Lele. Ai să he, pabidor. Tatăl pomidor, ce te ne... Ugh, ești vânt să atac, e surva din gheaves mi fetă. Cățuia asta. Opa! Ah, șampură cărmărela, ui! Erem în direct. Ah, hrovela, șo! Opa! Mă-și să-mi merg joc, mă. Nu pasă. Iscaro așa rilis pe anani. Cotri. Și am purușat asta. Aha. Gracă, padrast. Ești cartoș că închineați. Nu știu, am pușură mă. Tu pe cineva nu l-a păgut, ce? Pat, Jean, te jamă să-i mar. Nici, Ervildi, ujera? Asta de nou. Hami ujera? Meciu cum timnam de ai pe mai mă. Tatul bă de mahtan getli de bără lea. Meci tatul nasti lea. Tatul zăr măgală, amă nalea vă nahrăvat. Bă, urmă, mă poate. Iți ujer la, dar ide să erbă bașu. De urmă, mic. Meciu cum amă. Ha. Hila ta n-a gândit ce în cană. De avem. De ha, ies ghidi vă ce din ce ceapiem și arăm bingeri. Da, hai de parașevi lunas. Am evans. Ker makaser pem. Harsu ke sor la sis penie. Harsu ke sor. Minne rolice, minne rolice, maladez, maladez. Harnați girare pare. Mai ce te erding ni sa iedov ca leven aseli? Te n-am vrea Kelly. Armia. Bum. Ha. Te n-am. Kai. Voi, oroc te cuti. Băiți, ești la araga jurna. Araga ce? Ești asați, scuzbiți, tovar, el ceșaruna gheții, se rănau hozin la gentalis, uetena, vor arten araga dursa e el gegina, agața zen zangvațna. Սիրելի հետևորդներ, գործը պրծան, մի մասը գործի իհարկե, գործից պրծնել չկա գյուղացու մոտ, մանավանդ աշնանը, երբ ամեն ինչ արդեն տուն տալու ժամանակնա, իրար գլխի հադառնում գործերը։ Մի հատ տնամ զվուկ ունենք, այս արանքում ենք ամ վիդյոներ եմ փչացրել, որ միկրոֆոնները նոր էի վերցրել, մեկը անջատվում էր, մեկը կամ մոռանում էի միացնեմ, այդպես հետո միացնում էի տենում առանց զվուկ։ Պատիկն էլ էտա, կստ, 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 տեղեք սրպեմ ավակմա, խորովասն արդեն գրագինա տեսակ, ես էլ գնամ հարսիկին օգնեմ, սեղան դնենք, որ տուն մտնենք, հացուտենք ու մենք էլ գնանք մեր գործին, մի շապատ գիրակի ենք իպր թե տանը, էտ էլ մի տեղով դուրս ենք գալի ու մոռանում տուն գնալու մասին,
Այնքան կարճ է օրվա, առա ցերեկվա 12 ժամը կամ ընդհանրապես օրվա 24 ժամը չենք հասցնում, պիտի գոնե մի 48 էլ է եղել էր, որ երիք էլ էր։ Տեսեք այնտեղ խորովածի ծուխը, ուրա, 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 այնա, մանգալը տեղ ներսմա, ու, միսն էլ ինչ միսը, տանը պահած, լավ, ընդիր, արդար միս, խանութից առած, այն սառած մսերից չի, իսկական համուհոտով միսը, դե լավ, գնամ հաց սարքեմ, մի կտոր հաց ուտենք։ Մամայի թատուլավաշնի ընտանամես ինչ պյանի է։ Դե պտի լավ արև լիվ հրսյա շուտ չորան ահրի։ Հազ լավ խրովել եք, սուտ չեն ասում էլի պաստոր են, մալադես թատուլ ձազա։ Լավ, ուզի տանամ, լավ նա։ Կտրի մոտոր։ Ձոլ մի շատ ապրես, այս հե։ Ես ինչքան համովա։ Ընդիր, վեր գիտակ են ինչ խորված արել թատուլը։ Հավ այլ ես գիտում եմ թատուլն էլ արել, ես գիտում ամար մանակ թատուլու ես են գտի լավ խորված։ Բայց սորվա խորված տերավ են ոչ խարմորդի լին, մինը շարեց, մինը վարեց, մինը խրովեց, այդ էլ դա։ Սիրելի հետևորդներ, երևի արդեն ձեզ հաջողան եմ, որովհետև գնում ենք տանը հաց ուտենք ու տանն էլ ամեն ինչ դեքանդացա, վեշերը իրար գլխի դարսացա, որ ենտեղ գործ էին անում տեսակ, մեզ բարի ախորժակ, ձեզ բարի դիտում, մի բան էլ ասեմ արագարակ ու անջատեմ ու վերջնական հաջողան եմ բոլորիդ։ Գիտեմ, որ դե մեր գյուղերում, իհարկե շամշադինցիները գիտեն, որ մեր գյուղերում նավուրի ծագարում կարալիոք բան, այդպես մրգեր չեն աճում, չեն լինում ու հիմա այս տարվա այս ժամանակաշրջանը, հոկտեմբերին վաբշե, կարալիոկը քաղում են արդեն, բերքահավաքա կարալիոկի։ Ես առաջարկում եմ մեր ներքևի գյուղերում, ովքեր որ ունեն կարալիոկի ծառեր ու ովքեր որ պիտի քաղեն այս մոտորերս, ինձ հետ կապ հաստատեն ու ասեն, արի կարալիոկ քաղելու։ Խոստանում եմ, որ բացի հոլովակ նկարելը, ձեզ հավասար քաղելու եմ ու շարեմ յաշիկների մեջ, հաստատ։ Այնպես որ ոչ միայն օպերատոր ու ոչ միայն հյուր եմ գալու, այլ նաև լավ քյոմակ չի։ Դե ինձ սիրելի հետևորդներ, բոլորիդ մաղթում եմ ամենայն բարիք, մնացեք բարով, մզել բարի ախորժակ, կյացինք, հեյ, եկա։ Կսրան ուպեն մնակիշչ։